Ողջույն սիրելի դպրոցականներ, սիրելի ծնողներ եւ ուսուցիչներ։ Բոլորիդ շնորհավորում եմ սեպտեմբերի 1-ի կապակցությամբ եւ ասում, որ մենք դարձյալ շարունակելու ենք սովորել միասին եւ պատրաստել մեր տնային հանձնարարությունները։ Այս տարի կավարտենք այն դասագրքերը, որոնք նախորդ տարվա ընթացքում կիսատ ենք թողել, եւ եթե հասցրեցինք, կընդգրկենք նաեւ նոր դասագրքեր։ Խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, թե հատկապես որ առարկաները կցանկանայիք միասին սովորենք։ Եթե դուք գտնվում եք Մարտունի քաղաքում եւ ցանկանում եք պարապել անհատական մաթեմատիկա, մայրենի լեզու, ռուսաց լեզու, ապա կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։ Պարապմունքներն իրականացվում են 1-ից 4-րդ եւ 5-ից 6-րդ դասարանի աշակերտների հետ։ Պարապմունքների հետ կապված այլ մանրամասներ կարող եք ճշտել անձամբ ուսուցչից։ Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 14։ Բարձր, ցածր։ Սովորելու ենք այս երկու հասկացությունները։ Վարժություն 1. Հետևելով օրինակին, գունավորիր քառակուսիները։ Կարմիր տնակը բարձր է կապույտից, կապույտ տնակը ցածր է կարմիրից։ Ինչպես նկատում եք, վարժության մեջ գույները տարբերվում են, միայն կարմիր եւ կապույտ չեն։ Հետևաբար նայելու եք ըստ առարկաների եւ ներկեք քառակուսի վանդակները համապատասխան գույնով։ Նկատեցիք որևէ անսովոր բան։ Անսովորն այստեղ երկու ձողերի իրար հավասար լինելն էր։ Եթե մյուս պատկերները մեկը մյուսից բարձր եւ ցածր էին, ապա երկու ձողերը իրար հավասար են։ Առաջադրանք 2. Հաշվիր կետերի քանակը յուրաքանչյուր խմբում։ Սա ինքնուրույն կկատարեք։ Առաջադրանք 3. Նշիր նույնքան կետ։ Առաջադրանքը կատարելու համար նախ պետք է հաշվենք, թե քանի առարկա է պատկերված շրջանակի մեջ։ Ապա նույն քանակությամբ կետեր նկարենք փոքր շրջանակի մեջ։ Առաջադրանք 4. Գործնական աշխատանք։ Հաշվեձողիկներով կառուցիր 3 քառակուսի, ինչպես պատկերված է նկարում։ Հեռացրու 2 հաշվեձողիկ այնպես, որ ստանաս 2 քառակուսի։ Կհեռացնենք մեջտեղի վանդակի վերևի եւ ներքևի հաշվեձողիկները։ Առաջադրանք 5. Նկարները դարձրու միանման։ Նկարները միանման դարձնելու համար նախ պետք է նայենք, թե յուրաքանչյուր վանդակում որ սրտիկը որ գույնով է ներկված։ Եվ մյուս բոլոր վանդակներում նշված համարի սրտիկը ներկենք հենց այդ գույնով։ Առաջադրանք 6. Աջ ուղված սլաքները ներքին կարմիր, իսկ ձախ ուղվածները կապույտ։ Սա կկատարեք ինքնուրույն։ Համեմատիր սլաքների քանակներն ըստ գույնի։ Համեմատելու համար պետք է նախ հաշվենք, թե քանի հատ են կարմիրները եւ քանի հատ են կապույտ սլաքները։ Եվ վերջում ասենք, կարմիր սլաքները քանակով ավելի շատ են, քան կապույտները։ Մեկ անգամ եւս հիշեցնեմ, որ Մարտունի քաղաքում գործում է անհատական պարապմունքների խմբակ, որին գրանցվելու համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։ Մասնագետը պարապում է մաթեմատիկա, հայոց լեզու եւ ռուսաց լեզու։ Եթե դուք էլ ունեք նմանօրինակ հայտարարություններ կամ ունեք գովազդի առաջարկ, ապա կարող եք գրել մեկնաբանություններում։